George and Walter! Espain du Kirkina patsesit, vor espai care du se gekel aznazoutyam, du se gekel vchrakanutyam, du se gekel kamkov yev miasin gnalu enk michev ver! Michev ver! Michev ver! Sireli ayrenakisner. Այս օրվա գլխավոր երեկվա թեման այս դավաճանի բրյուսելյան հանդիպումն է։ Մենք որևէ դրական ակնկալիք վաղուց արդեն բնականաբար սրանցից չունեին և որևէ հակահայ պայմանավորվածություն որևէ կերպ այլևս մեզ չի զարմացնում։ Մենք ասել ենք, ստեղծված իրավիճակից կա մեկ հիմնական լուծում, որ առաջ ազատվել այս չարիքի կառավարությունից։ Սիրելի այրենակիցներ, իրավիճակը հետևյալն է։ Ադրբեջանը շտապում է, Թուրքիան շտապում է, շտապում են, որպեսզի կարողանան պատերազմում ձեռք բերած իրենց առավելությունը դարձնեն դե յուրը, փաստաթղթավորեն։ Շտապում են, որովհետև գիտեն, երբ որ Հայաստանում կորցնեն իրենց գործընկերոջը ու կորցնելու են ու դրան շատ չի մնացել, այլևս այն ծրագրերը, որ դրված է իրենց առջև, չեն կարողանալու ավարտին հասցնել։ Հետևաբար սրանով է պայմանավորված, որ անկախ եղանակային պայմաններից, անկախ բոլոր ճնշումներից, գիտեք առավոտվանից սկսել էին խուզարկություններ մեր պայքարի բազմաթիվ ընկերների, տներ էին մտել և շարունակում են ճնշումները։ Անկախ այս ամեն ինչից մենք ոնց որ սկսել ենք այս պայքարը, այս հենց հետևողական քայլ առ քայլ օրեցօր ուժեղանալով գնալու ենք առաջ ու այս պայքարը հասցնենք իր հաղթական ավարտին։ Ժողովուրդ, մենք պլանավորել ենք, որ ստեղից երթ անենք։ Պատրաստ եք։ Ուրեմն, անկախ այս պայմաններից, խնդրում եմ անձրև անոսները, ովքեր չունեն, վերցնեն, երթով շարժում ենք դեպի Ֆրանսիայի հրապարակ, ու սրանով ևս մեր կամքն ու վճռականությունը ցույց ենք տալիս, որ որևէ բան մեզ կասեցնել չի կարող։ Գնանք այնտեղ, հարահավաքը Ֆրանսիայի հրապարակում կշարունակենք։ Առանց մի կամ